ժողովրդի համար։ Ազգի հոգու կանչն է, մեր ցեղասպանությունն է, չէ՞ եղել, չպետք է մոռանանք։ Ինձ թվում է, սերունդներին անդադ պիտի փոխանցվի սա, երբեք չմոռանալ ու չժխտել հայոց ցեղասպանությունը։ Հիշենք մեր նահատակներին, չգիտեմ, էլ ինչ ասեմ, ամեն ինչ է մեր համար այսօրը, ինձ համար, ամեն տարի, ինչքան ինձ հիշում եմ, էդ էին որ ասում ընկերուհուս, փոքր ժամանակվանից, անգամ երբ որ դպրոցներում չէին թողնում, մենք սովետի մարդ ենք, մեզ չէին թողնում, որ մենք գնայինք Ծիծեռնակաբերդ, բայց մենք փախչում էինք ու գնում էինք։ Ունի այս երթը կարևորություն մեր ինքնության մեջ։ Հա, հենց այդ է, էլ մեր ինքնությունն է, հենց ամբողջ։ Մեր գենը բան պահպանելու համար սա մենք պետք է միշտ հիշենք ու չուրանանք։ Եվ ես գտնում եմ, որ ճիշտ է քրեականացնել, որ իրոք ովքեր ժխտում են հայոց ցեղասպանությունը, դրանք պետք է հանցագործներ համարվեն ուղղակի։ Այդքանը։